که فرصت پیدا کردم خدمت جناب عالی برسم. Մենք պոտենցիալ ունենք, որպես հայաստանական հանրապետության դեսպանի պատանկականությունը, որ ինձ ողջ ջանքերը ներդնեմ, որպեսզի այն պոտենցիալից կարողանանք առավելագույն ստեղծել։ Ես 30 տարի առաջ, որպես երիտասարդ դիվանագետ, իմ գործունեությունը ապակին գործերի նախարարությունում սկսել եմ Հայաստանի բաժին։ Եվ ես իմ բաժինն եմ ունեցել երկու երկրների հարաբերությունների հարցում։ Եվ անչափ ուրախ եմ, որ 30 տարի հետո ես գտնվում եմ Հայաստանում։ Եվ ես իմ ողջ ճանկերը ներդնեմ, որպեսզի այն հասկանությունը, որ ինձ տրվել է որպես իրանիստանական հանրապետության դեսպան, կարողանա արդարացնել։ Լիահուս եմ, որ մեր երկու համագործակցության շնորհիվ կկարողանանք առավել զարգացնել երկու հարաբերությունները։ امیدوارم با همکاری متقابل بتونیم روابط رو بیش از پیش گسترش بدیم. نخیر برای چه وقت چنون امدیس یه تجاوزون مختوم زیر دیوان اگیتا کنش کتن کم شنورا کارتون بانو رئیسی وقت چون نری همار پخان سکیه ویم یه های جغورتی که امیدس وقت چونی خوزگیر یه لباگویم باره مختان کنر هایستانی هان رپیتوشون اسه 30 تاری نری انتاسکم میس پورتوشون نری میچو بینکانسل یه بس 30 تاری نری انتاسکم میری بیرانی միջև հարաբերությունները բոլոր մակարդակներում քաղաքական, տնտեսական, մշակութային իրենց զարգացումն են ապրել, և սա էլ յուրահատուկ է։